Ka կապետի ուղղություններ արջևում են, ընդհանրապես մի մեկ շաբաթից արդեն հաուս արշավը քուրի կլինի, շատ կարճերները 15 օր, ի՞նչ է կարգավորում այս ընտրություններից։ Եվ իշխանով այս ընտրություններ հարցեր կա, իշխանով այս ընտրություններ քաղաքական, երկու լայն ընտրություն կլինի, թե որ այս ընտրությունները բնականոն ճիշտ ընտրություններ են։ Երբեմն մտքով չի անցնում, որ այսպես ընտրակարգ կլինի։ Այլ բան, որ այսպես հոգեղեն տարերքով մարդիկ իրենց համադրիկների ետևից կգնան, բայց այն հարատավոր անցյալը, որ ունեցել ենք, այն կարծիքին որ չպետք է կրթվի։ Այդ իսկ պատճառով ով էլ ընտրվի, բարո ընտրվի, եւ ես ձայնս կտամ այն ընտրյալին, այն թեկնածուին ներողություն, ով իմ առաջարկություններն ու պահանջները իր ծրագրում կարտացել։ Իսկ ես ունեմ առաջարկություններ եւ պահանջներ։ Առաջ, Հայաստանը, Երևանը ըստ էության Հայաստանի մարմնակերտը, դրա համար բաներ կա, որ միայն Երևանով չի սահմանափակվում։ Ես առաջարկում եմ Երևանում բացել արևմտահայերեն ուսուցման դպրոց։ Սիրիայից, Լիբանանից, արևմուտքից, տարբեր տեղերից արևմտահայերեն խոսող ընտանիքներն ուսանել Երևան եւ բնակությունն ասել։ Փառք, փառք։ Մենք պիտի մեր դռները բաց անենք դրանց առջև։ Լեզվականը, կոտրելը ծանր բանը։ Դրա համար գոնե մեկ արևմտահայերեն ուսուցման դպրոց։ Էլ չինականն էլ իսպանականն էլ են, ամեն ինչ կա։ Արևմտահայերենը գիտենք, որ մերնող լեզուների կարգը թվին է պատկանում։ Էլ որտեղ, եթե ոչ հայերենիքը պետք է հարություն տանք, նվաստենք պահպանման ընդունը։ Սա մեկ, եւ այստեղ ամենայն հավանականությամբ Հայաստանի սահմանադրության մեջ մի փոփոխության առաջարկությունը ունեմ։ Մենք ինչ ենք գրում, Հայաստանի պետական, Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Որ հայերեն։ Բնականորեն հասկացվում է արևելահայերենը։ Հանգատությունը ով էր ասնենք, գրական արևելա հայերենը և գրական արևմտա հայերենը, որ ազգեզուն Հայաստանում ունենա պաշտպանվածություն։ Ահա առաջիկա քաղաքապետին այդ ձեզ հանգատությունը։ Երկրորդ, Երևան ուներ մի զարդ, որը հրապարակի տրիբունան էր։ Այն ուղևորը, որ եկել կանգնել է, պիտի գնար, շուտ թե ուշ պիտի գնար, բայց այդ տրիբունան Երևանի զարդն էր, ով հիշում է շանյակազարդ, այն գրանիտը ոնց էին քանդակել, սիրում։ Պատվանդանի մասին եմ ես խոսքը։ Պատվանդանը քանդեցին տարան, որտեղ պահում են, երեք պահում են, աջի մասին։ Ուրեմն առաջարկում եմ, այդ մեր ժողովուրդը տոնական օրերին այնտեղ կանում են երկաթեր բաներ են կարծում, որ մարդիկ կանգնեն ողջունեն, չէ՞։ Վերականգնել այդ պատվանդանը, ամոթ է, դա Երևանի զարդն էր, այնպես վերականգնել, որ այդ տարածքում իր տեղը ճիշտ գտնի, ասում են իմը պատճառաբանություն մի քիչ առաջ է, անսամուղը խախտում է, չգիտեմ, ճարտարապետները կմտածեն։ Հրապարակում մտադիր են դնել Տրթակ թագավորի և Գրիգոր Լուսավորչի արձանը։ Ես ողջունում եմ այդ գաղափարը և այն կամարների տակ այդ արձանները պետք է լինեն։ Մենք երբեմն վախենում ենք, այսպես հրապարակները թանգարաններ են, փոքրիկ թանգարաններ են, հրապարակները պետք է խիստ լինեն, արձաններ լինի, եկեղեցին լինի, սեն լինի, ներ լինի, որովհետև գնացեք Սուրբ Մարկոսի հրապարակը Վենետիկ, գնացեք այստեղ այն։ Սա իմ երկրորդ առաջարկությունը։ Երրորդ, ապագա քաղաքապետին առաջարկում եմ տեղ ու տեղը հենց մտավ սենյակ վերանայել Երևանի պատվավոր քաղաքացի կոչումը։ Նրանք, ովքեր ստացել են, այդ ցուցակը պետք է վերանայեն, որովհետև մարդիկ կան, ովքեր արժանի չեն անգամ իրենց գյուղ մտնելու և գյուղ մտնելու ճանապարհն են մոռացել, բայց չգիտես ինչ է դարձել Երևանի պատվավոր քաղաքացի։ Ինչու, ինչ են արել Երևանի համար։ Սա պետք է ըստ ամենայնին անդրադառնալ այս հարցին։ Ես երևանցի եմ,
գիտեմ, որ այն Աբովյանի պուրակում, պուրակով ավարտում էր Երևանը եւ այդ մաս փոշմեր պլանի գլուխ։ Էի պատերազմից հետո գերիները կառուցեցին այն ազատել բազմանիստ բաներ, հնապատերը, եւ քաղաքը բացվեց գնաց դեպի վերև, դեպի հյուսիս։ Այդ քարե պատերից այս կողմ եւ այն կողմ անապատ է, անջատի։ Առաջարկում եմ այդ Աբովյանի պուրակից սկսած Տերյան փողոցի վերջից սկսած այդ հսկայական հատվածը որոշման ջուր քաշել։ Այն չորացած ծառը, որը չեն ջրել, չորացած ծառերը կտրել, խնամել, զբոսայգի դարձնել, աթոռներ դնել, մի քաղաքի սիրտն է դա, քաղաքի կենտրոնն է դա մեր։ Եվ դարձնել հաջողի մուտք։ Ուրեմն ես ապրում եմ Ադոր փողոցի վրա։ Հիմա ապրում եմ 30 տարուց ավելի։ Այդ փողոցում ամեն կարնան տալիս են, ծառի բունը փորում են, շշիվեր են տրկում, ու թողնում գնում են, իրենց փորձ համարում են ավարտված։ Կարնան անձրևների ժամանակ այս ծառերը քիչ քանաչում են, հուլիս օգոստոսին չորանում, հետո նորից կրկնվում այս պատմությունը արդեն 30 տարուց ավելի։ Ես նույնիսկ իմ տնից դույլերով ջուրը կրում բերում էի այս ծառերը ջրելու։ Երեխաներս դիտողությունն են անում, ամոթ է, ասում են ինչ ամոթ, ինչ է ամոթ, ամոթ չի, պատմություն կա։ Եվ առաջարկում եմ այն, որ աշխատանքի վրա, աշխատանքը գնահատել, տնկել է տեր կամ, չէ տեր չէ կամ, միարեքի չէ կետ կոտորությունն Այո, տարին, տարվան ընթացքում 5-6 մետրոյի կայարան ասում, մնացածը չեմ ասում։ Ես մեր մետրո դարձակուսից փակում եմ։ Դե լավազը էջ դա կորը։ Հիմա այն արանքում, ուրեմն շուկաների արանքում ուզում են մի տիսակայարան բացել, բայց դա բան չի, դա ընթացիկ բան։ Անպայման այդ մասին պետք է մտածել դեպի Արշավյակ, դեպի լապերի գործարան, դեպի նոր նորք։ Անպայման մետրոն օրակարգի մեջ պահել, ինչ ուզում է լինում։ Եվս մեկ առաջարկություն, Երևանը լի է կիսակառույց և վաղուց փակված շենքերով, խանութներով, այն կինո հայրենիքի մոտ կա, մի ունիվեր մոտ է, դի մահկություն առաջի մասին ասել, այդ ունիվեր մոտը հապիտը, այն մարդ 30 տարի է փակված է ունիվեր մոտը, ով է գնել, ինչի է գնել, ինչի է փակել ու գնացել, այս բոլորի պետք է ուշադրություն դարձնել։ Մեկուրիշը Սևան Նրանոցը քանդեց, եթե ոչինչ չկառուցեց։ Այն մյուսը քանդեց երիտասարդական պալատը, ոչինչ չկառուցեց։ Եթե չեն կառուցել, գոնե հինը մի քանդեն, մի ավելի, քաղաքի տեսքը մի բան կամերը բա, այսպես ասած, խարխլիկ։ Այն դեպլ առաջարկություններ ունեմ, աղբի մշակման գործարան կառուցվի, Երևանը նա դարլողացնեն, մաքրեն են, սիրուն գեղեցկու պես նստի, ու մենք էլ նայենք եղանք Երևանով ու Երևանի նոր քաղաքապետով։ Ուրեմն, ով իմ պահանջները, իմ առաջարկությունները, իմ ծրագիրը մոտ կլինի, ես իմ ձայնը կտամ։ Եթե բանտ հատ ասնեք Երևանը աղբան, հետև են ձմրաններ կարան, և արշավ իզանվածացին Երևանի կենտրոնի մակրիցում։ Այդ ժամանակ մակրիցում, այդ ժամանակ հիմա Ինչ կլաս։ Նենգադուր։ Նենգադուր։ Սանականների պարոն։ Պեսում նենգադուրները։ Սանգադուր շատ կար, նենգադուր։ Նենգադուր։ Ես պարոն գասպարյան։